Міста Лайн, Гамовджуж, Патмаканах Пюриц. Միասին շարժումը Սյունիքում էր, Կապանում հաստավարապես հանդիպումներ եք ունեցել Տիկին Բիլբարյան։ Շատ ներողություն, միակ այս հարցից եմ ուզում անբարոյնը սկսեմ։ Մինչև գանք Կապանի, տեղ գյուղում իմ գործընկերները ռեպորտաժներ էին պատրաստում և այնտեղի բնակիչներն ահազանգում էին, որ գոնե իրենց զինեն, որ կարողանան իրենք պայքարել ճշտամուխ մինչև կոկորդը զինված զինվորների դեմ։ Երեք պահական Արմեն Խաչատրյանը, որը Սյունիքից է, ասում է, տեղ գյուղում բոլորն են զինված, այնտեղ տղամարդիկ գիտեն ինչ պետք է անեն։ Տղամարդիկ ահազանգում են, իրենք դատարկ են, այսպես ասենք, իրենք բաց ձեռքերով կանգնած են ճշնամու զինվորների դիմաց։ Դա հերթական սուտն է, որ այդ երկրի հակառակ կողմն է, իրենց ցանկ, այո, մենք եղել ենք եւ տեղ գյուղում եւ Կապանում, մարդիկ զինված չեն, իդեպ զենքը դուք հասկանում եք ընդհանրապես բարեկանոն, բարեկարգ եւ արդյունավետ պետություններում փողոցում ամենտեղ թափված չէ, զենքը պետք է պետությունը բաժանի, իսկ հստակ հայտնի է, որ երբ 22 թվականի սեպտեմբերյան դեպքերից հետո որոշում կայացվեց տեղական ինքնակառավարման մարմիններին այսպես և նրանց հրահանգել ու նրանց միջոցով զենք տարածել, բերեցին ինչ-որ քանակի զենք, հետո այդ զենքը հավաքվեց։ Եվ տեղում միակ այսպես ցանկությունը մեզ դիմողները, որ գալիս էին, այն էր, որ իրենք զենք չունեն և իրենք բացարձակ անպաշտպան են։ Բացի դրանից ես ուզում եմ ասել, որ մենք նաև ահազանգ ենք ստացել, որ հենց տեղ գյուղում այսպես ներկա իշխանության այս կողմնակիցները ստեղծել են խմբավորումներ, որոնք ծեծում են բարիզբուն իմաստով, բռնություն են ենթարկում հակառակ կարծիքը ունեցող մարդկանց, այսինքն այն մարդկանց հանդեպ, ովքեր պատրաստ են դիմադրելու և դիմանալու և դիմադրելու, և ովքեր նշում են, ահազանգում են Երևանից եկած մարդկանց, ասում են ճշմարտությունը։ Արդեն նկատելի է, որ մարդիկ նաև վախենում, որ երբ ճշմարտության գնում ես, ընդամենը ականատեսի աչքով տեսնում ես, որովհետև տեղում դեռ չէր եղել, չէ, մենք դեռ զոհեր չունեինք, բայց նկատելի էր, որ Ադրբեջանը կառուցում է իր ամրությունները և զինված ստորաբաժանները եկել հայտնվել են Հայաստանի ինքնիշխան տարածքում, որքան էլ մարդիկ ստեր պատմեն, դա մեր աչքով տեսածն էր, բացի դրանից գյուղացիները ոչ մի զենք էլ չունեին, չնայած ես ամենայն անկեղծությամբ ուզում եմ ասել, որ միայն գյուղացիները ների զինումով մենք այդ հարցերը չենք կարող լուծել, դա զուգահեռ կարող է ինքնապաշտպանության կամ ժամանակ նախապատրաստելու, որպիսի մեր ռազմական կազմավորումները գործեն, բայց քանի որ ռազմական կազմավորումները եւս հրաման չեն ստանում, մենք բոլորս տեսանք այս սարսափազդու տեսանյութը, որ փաստորեն կորպուսի հրամանատարն էր, տեղ գյուղի մերձակայքում սպասում էր բանակցողների, բայց իրականում բանակցողների փոխարեն դուրս եկավ ոչնչացնող դիվերսիոն ջոկատ, որոնք իջան և կրակ բացարեցին, և շատ հայտնի տեղեկություններ էին շրջանառվում, որ կորպուսի հրամանատարին էլ զոհվածներից մեկն է իր կյանքի գնով փրկել, որը մեծագույն հերոսություն է, որովհետև դուք հասկանում եք, կորպուսի հրամանատար դառնալու համար քանի տարվա զինվորական փորձառություն, կյանք և մարտաշրջան է պետք անցնել։ Այսինքն մենք այն աստիճանի են, գիտեք, պխտորել մեր գիտակցությունը, որ մենք մտածում ենք, թե ադրբեջանցիները իսկապես բանակցողներ են և մեղատեր աստված եղբայրներ են։ Մենք սպասում ենք, դա կարծես կրկնվում է 15 թվականը, երբ տարբեր քյուրդեր կամ որոշ թուրքեր գալիս էին հայ բնակչության երևերիներին, հայտնում են, թե այսօր գալու են ձեզ ոչնչացնեն, հիշենք նաև մեր պատգամավոր փայլուն գրող Զոհրաբին, բայց մերոնք դրան հավատում են, իսկ հետո թուրքերը գալիս են, նրանց պարզապես մորթում և ոչնչացնում են։ Պետք է վերջնականապես հասկանալ, որ Ադրբեջանին և Թուրքիային այս տարածաշրջան ոչ մի հայ պետք չէ, ոչ թանգարանում, ոչ արգելոցում, ոչ էլ որևէ այլ տեղ։ Նրանք ապրում են այդ սկզբունքներով։ Եվ ընդհանրապես կյանքի կենսաբանական շղթան ցույց է տալիս, որ եթե դու չես ուզում մեկի այսպես կերակուրը դառնալ, ապա դու ինքդ պետք է կարողանաս պաշտպանվել, այսինքն դա սուտ է, տեղ գյուղում և ընդհանրապես ամբողջ Սյունիքում, անգամ Կապանում, որը կազմակերպված խոշորացված համայնք է և Կապանը այդ համայնքի ամենա այսպես մեծ միավորներից է, մարդիկ զինված չէին, ընդհակառակը նրանք հենց ներկայացնում էին առաջին այդ պահանջը և ասում էին, թե ինչու Երևանում չեք
բարձրացնում այդ հարցը, որպիսի մենք կարողանանք զինված և պաշպանված լինել։ Կապան բնակ, հա, ինչ տեսակ կապանում, բնակիչներն ինչի մասին էին ահազանգում, մենք ընդդեմ դուք ուղարկել եք մեզ տեսանյութեր հրապարակել ենք, որ այդ ճանապարհը կառուցում Ադրբեջանը դեպի Նախիջևան, որի մեջ նաև մտնում է Անգեղակոտ գյուղը, խնդրե։ Անգեղակոտը, Շաղարթը, պետք է ասել, որ իհարկե գյուղերում խիստ ողբերգական, գիտեք, իրավիճակը ինչ առումով, այնտեղ ապրում են, տեսեք, ամբողջ Կապան խոշորացված համայնքը, որի մեջ մտնում է Կապան քաղաքը և մոտ 40 գյուղ, թե 38 գյուղ կարծես, եթե ավելի ճշգրիտ, բայց այդ գյուղերի բնակչությունը, այդ 38 գյուղի բնակչությունը, գիտեք, եթե բաժանենք, ընդամենը մի 100 մարդ է դուրս գալիս։ Եվ իսկապես, երբ Անգեղակոտում ու Շաղարթում շրջում էինք, մենք նկատեցինք, որ տների մեծ մասը փակ է և դատարկ է, գյուղերը շատ խեղճ իրավիճակում են, այսինքն մարդիկ հեռացել են, ես չեմ կարող իհարկե ճանաչեմ վիճակագրական հստակ տվյալներ ասելու համար, թե նրանք երբ են հեռացել, հիմնականում ծեր մարդիկ էին, երեխաներ գրեթե չկան, երբ մեկ-երկու դպրոցականի գտանք, պարզվեց դասար դասարաններում 3-4 մարդ է, որոշ դասարաններ ընդհանրապես կազմավորված չեն, և այդ մարդիկ կարելի ասել ընդհանրապես կտրված էին, երևի իսկապես մթնաձորում էին ուղիղ իմաստով, որովհետև երբ այդ ճանապարհի մասին էինք խոսում, իրենք անտեղյակ էին կամ մտածում էին, որ այդ ճանապարհները պետք կգան, որովհետև առևտուրը կզարգանա, այսինքն մի բան առկա է, որ գիտեք ինքնապաշտպանական վնասը շատ առանձնյակների մոտ պարզապես վերացած է, մարդիկ այնքան են լսել, որ խաղաղություն է լինելու, որ Ադրբեջանի հետ հնարավոր է խաղաղ համակեցություն ապրել, որ նրանք մտածում են, թե քանի որ իրենք էլ ճանապարհներ չունեին, տարբեր այսպես, իդեպ ճանապարհները բոլորովին բարեկարգ չէին, շատ տխուր իրավիճակում էին, ես սարսափով էին այն, թե ինչպես էին իրանյան այդ մեծ բեռնատարները իրենց կցորդիչներով, երևի 10 կիլոմետր արագությամբ ամբողջ ճանապարհը փակելով անցնում, մենք մի քանի վթարների դեպքի ականատես եղանք 1.5 օրվա ընթացքում, այդ մեքենան բեռնատարը շուռ էր գալիս ճանապարհը ամբողջ, այսինքն գիտեք բեռնաշրջանառությունը, որը ի դեպ խիստ պետք է նշել, որ դրական հանգամանք է այն, որ և բնակիչները, և Կապան համայնքի ավականին, այդ տեղական ինքնակառավարման մարմնի ներկայացուցիչները չափազանց գոհ էին այդ Իրանի նոր բացված հյուպատոսության գործունեությունից, որոնք արդեն Իսվահանից բերել էին մեծ պատվիրակություն, ձեռներեցների հրավիրում էին Կապանի, այսպես տեղական ինքնակառավարման մարմիններին, գիտեք ցավալիորեն ինձ մոտ մի զգացողություն առաջացավ, որ կարծես Իրանը ավելի անհանգստանում Կապանի և տարածաշրջանի անվտանգ և տնտեսական բարեկեցիկ գործունեության համար, քան մեր կենտրոնական իշխանությունը, որտեղից ոչ գիտեմ բնապահպանության նախարությունը, ոչ էկոնոմիկայի նախարարը, ես օրինակ կարծում եմ, ամբողջ ռազմավարական այսպես նշանակություն ունեցող կետը գտնվում է Սյունիքում, երբ է մեր էկոնոմիկայի նախարարը հայտնվել Սյունիքում, հետաքրքրվել, թե ձեռներեցները այնտեղ ինչ վիճակում են, ինչ առաջարկներ է արել իրենց համար, հետևելով կառավարության օրակարգերին կարելի է նկատել, որ այդ առաջարկները ընդհանրապես չեն արվում, իսկ Իրանի հյուպատոսությունը շատ լավ գործում էր, ես Կապանում տեսա խիստ կազմակերպված հասարակություն, վճռական, այո, երևի և խուստու փիլերը և Նժդեհյան ավանդները այնտեղ ամուր էին, բայց Կապանի բնակիչները ևս ասում էին, դուք գնացեք Երևանում, Երևանում գործեք, մեզ ասում էին, որ դուք մեզ չեք հիշում, դրա համար եմ ասում, ոչ ոք իրենց չի հիշում, այսպես կառավարությունը առավել ևս, փորձեք օգնել, գալ մեր կողքին կանգնել, բայց իրենք ամուր էին, նաև նշեմ երիտասարդության հետ այսպես շփումների ընթացքում բոլորն ասացին, որ իրենք ոչ մի տեղ չեն ուզում գնալ, շատ իրատեսական պատկերացումներ ունեին, գնահատականներ ունեին իշխանության վերաբերյալ, բայց մի բան հստակ է, որ իրենք ընդդիմության դաշտից
ևս, դա մեր հիմնական խնդիրն է, այո, այդ օրինական եւ անհրաժեշտ հրամայական դարձած իշխանապողություն իրականացնելու համար մեզ պետք են ծրագրեր, որովհետեւ մարդիկ ասում են, սպասում են ծրագրերի, փորձառություն ունեցողների, դա ինձ ասում են 25-30 տարեկան մարդիկ, որ բերեք փորձառու մարդկանց, բոլորը փողոցում քննարկում են, թե ով պետք է պաշտպանության նախարար լինի, վարչապետ լինի, էկոնոմիկայի, բայց ինձ իսկապես ուրախացնում էր այն, որ նրանք սպասում էին թիմին։ Եվ հենց այն պահին, երբ մենք կկարողանանք ներկայացնել այլընտրանքային, այսպես, կառավարության քաղաքական թիմը, որը ազգային պետություն է կառուցելու, մեր հարցերը դյուրությամբ կլուծվեն և մենք իսկապես կունենանք մանդատ։ Եվ ամսի 21-ին սպասվում է միացյալ հանրապետության հրապարակը, խնդրեմ ամսի 21-ին ազատության հրապարակում միասին այլընտրանքային հասարակական քաղաքական շարժման հանրահավաքն է, մենք փորձում ենք այսպես և մարզային և երևանյան շարժումներով հստակ օրակարգ ներկայացնել, հույս ունեմ հանդիպել հրապարակում շահագրգիռ ազգային պետություն ունեցող մարդկանց և համաժողովրդական ճնշման միջոցով իսկապես բարձրացնել հայկական օրակարգը։ Այդ հանրահավաքի ընթացքում կկարողանանք հստակեցնել մեր հիմնական խնդիրը, այսինքն այն ծրագիրը, որով գնալու ենք առաջ, որովհետև Հայաստանն այլևս իրավունք չունի իշխանություն փոխելու առանց հստակ ծրագրի ազգային պետություն ունենալու։ Եթե չկա այդ ծրագիրը, ապա ցանկացած իշխանապողություն բերելու է նույն ոչնչացման կետին։ Շնորհակալություն։